Մի աբան ասենք Պարք Հիսուս Քրիստոսին, որը դնային կարժանը պարքերին։ Ամեն։ Ես նստած էի, սենց լեցված էի Աստծո հոգով այս պարաբանության, ասում եմ արդեն գարի չկա խոսքին։ Տիրոջ անունը պարավորվի, որը դե դերը ստեղ ներգայա սիրելներ։ Տող Աստված օրհնի ձեր բոլորին, ես ալ եկել եմ Հոլանդիայից, և ունիմ պարևներ իմ քուր եղբայրների համար, Աստծո ժողովրդից։ Աստված օրհնի կփոխանցեմ ձեր բարևը։ Ինչ կա իմ սրտիս մեջ, այսօր ես ձեր հետ կզրուցեմ, այսօր առավոտը լույսի, երբ որ ես արթնցա, Սուրբ Գիրքը գարթում էի, իմ կինը ինձ մի հատ հարց տվավ, ասես Սիմոն, այսօրվա թեմատ ի՞նչ է։ Ասի ան, դու ինձ ճանաչում ես, ես կխոսամ այն, որ ես եմ անցել, ես կխոսամ այն, որ մենք ունեցել ենք մեր կյանքի մեջ։ Այսօր համար ես այսօր իմ թեմաս նեղության մասին ա, սիրելիներ։ Թող Աստված օրհնի մեզ, և հավատում եմ, որ այսօր բոլոր հավատացյալները այս ճանապարհի վրա են, որովհետև նախօրոք դերը մեզ ասել ա։ Ես ուզում եմ մի հատ համար գարտամ Մատթեոս 7:13-14 խոսքը։ Իմսը արաբերեն ա, հազար անգամ ինձ կներեք, բայց խնդրեմ մի հատ եղբայր գարտա ինձ համար այս համարը։ 13:7-13:14 խոսքը։ Ադխլու մին բաբ ադ-դայիկ, լիաննահու վասիա ալ-բաբ ու ռահբ ադ-տարիկ, ալլզի յուդդի իլա ալ-հալաք, ու կասիրուն հում ալլզինա յադխլուն մինհում, մա ադ-դայիկ ալ-բաբ ու ակրաբ ադ-տարիկ, ալլզի յուդդի իլա հայաթ, ու կալիլուն հում ալլզինա յաջիդունահում։ Դեր օրհնի, Պարք Հիսուս Քրիստոսին։ Մեր Դեր Հիսուս Քրիստոսը նախորոք զգուշացրեց մեզ բոլորին, որ նեղ ճանապարից մենք մտնենք, որովհետև լեն ա այդ ճանապարը, որ տանում ա դեպի կորուստ, և ուշադրություն դարձեք այս խոսքին, և շատ որ են ոմանք վրի մնան, պետք է մտնան, շատ որ են։ Նեղ ա ճանապարը և նեղոտ ա, որ տանում ա դեպի հավետական կյանք, և քիչ որ են ոմանք, որ պետք է մտնան, քիչ որ են։ Այսօր համար սիրելիներ, Տերը նախորոք մեզ ասեր ա, և հանդության մեջ ասում ա Տեր, ով են էսոնք, ասում ա էսոնք ոմանք, որ եկել են նեղ ճանապարից, չարչարանքներից, դժվարություններից, որ իրենց շորերը սպիտակացրել են գարի այրունով, ասոր համար իրենց Աստծու գահի առաջ կայնած են, ծառայում են իրենց գիշեր ու ցերեկ։ Ով ա գայնելու Աստծու գահի առաջ և ծառայում ա գիշեր ու ցերեկ, ոմանք, որ չարչարանքից եկել են, որ նեղություններից եկել են, որ դժվարություններից Քրիստոսի անվան համար։ Այսօր համար Սուրբ Գիրքը նախորոք մեզ զգուշացրել ա, ճանապարը նեղ և նեղոտ ա։ Դավիթը լացում էր, ողբում էր, աղաքում էր, Տեր, սովրացուր ինձի քու ճանապարհներդ և քու շավիղներդ։ Եվ այսօր շատ որ ենք մենք, որ տիրոջ ճանապարհները և շավիղները չենք ճանաչում, շատ ժամանակ նեղության մեջ մենք տրտնջում ենք։ Այսօր համար թող Աստծո Սուրբ Հոգին այսօր մեզ զորացնի, և իմանանք այդ ճանապարհը, որ նեղ և նեղոտ ա, Գործ Արաքելոց 14:22 խոսքը, շատ հետաքրքիր խոսք ա ասում, ասում ա շատ նեղությունների մեջ մենք պետք ա ժառանգենք երկնքի տակավորությունը։ Գործ Արաքելոց 14:22 խոսքը, շատ նեղությունների մեջ, որ մենք պետք ա ժառանգենք երկնքի տակավորությունը։ Թող Աստված օրհնի մեզ, սիրելիներ, թող Աստված մեզ զորացնի, Սուրբ Գիրքը նախորոք ասում ա, և այդ նեղությունները, որ Աստված դուլ ա դալիս քրիստոնյա հավատացյալ կյանքի մեջ, էդի մեզ համար հավատացեք օգտակարա, էդի մեզ համար օգուտ ա, սիրելիներ։ Գիտեք, ես հիշում եմ մի անգամ իմ երեխաս Դալեի բժիշկի մոտ, ուզում էին սրսկեին իրեն, փոքր երեխաս, բժիշկը ասեց, գարա՞ս իր ցերկը բռնես։
Ես հալ իր ցերքը բռնել եմ, իր ոտքը դրել եմ իմ ոտքերիս մեջ, ու սենց բռնել եմ պինդ, բժիշկն էլ ասեղը բռնել է, ուզում է իրեն զրսկի։ Ես հալ նայում եմ իմ երեխայիս աչքերին, ասում եմ իմ երեխաս ասում է, «Էս ինչ դաժան բաբայա, որ օգնում է բժիշկին, որ ինձ ցավացնի»։ Բայց ինքը չգիտի, այդ ասեղը իր օգուտու համար էր, իր լավության համար էր։ Այսօր համար շատ ժամանակ, որ Աստված թույլ է տալիս սենց նեղություններ, մենք երբ որ չիմանանք այդ մեր օգուտի համարա, սկսում ենք տրտընջալ սիրեններ։ Թող Աստված օրհնի մեզ, եթե այսօր մենք ուզում ենք հոգևոր աճ ունենանք սիրեններ, նեղությունը հավատացեք, մի նշաններից մեկն է հավատացյալի կյանքի հոգևոր աճման համար։ Մեր եկեցում մի հատ ձարգ է։ Եվ մի օր ժողովրդին ասեցի, շատ սիրուն ձար, դերևը կանաչ, շատ սիրուն աճում է, եւ հարցեցի ժողովրդին, ո՞նց է այս ձարի վիճակը։ Բոլորը ասեցին, շատ լավ վիճակի մեջ, դերևները կանաչ, բոյը լավ, դեղը դեղին, աճում է։ Ասեցի, նայեցեք, այս ձարը սովորել է աճել մինակդան բնության մեջ, դակ, հասկանում ես, բայց մի հատ դուրս հանես իրեն, արևի դակ, նա ինքը մի անգամով չորանելու է։ Եվ այսօր շատ ժամանակ մենք հավատացյալներ ուզում ենք այդ կյանքը, այդ դակ, ապահով, առանց նեղության, առանց սուրդը խպելու, առանց արևը սիրելներ, եւ երբ որ նեղությունը գալիս է մեր կյանքի մեջ, տեսնում ենք մենք դժվարություններ մենք ունենում ենք։ Այսօր համար թող Աստված օրհնի մեզ, եւ Աստված մեզ զորացնի։ Հիսուս Քրիստոսը Հովանես ավետարանի մեջ 16:33 խոսքը բարձ ասեց մեզ բոլորիս, որ աշխարի մեջ դուք նեղություն պետք ունենաք։ Աշխարի մեջ նախորոք ցեց ասում է, որ դուք խաղություն ունենաք։ Հիսուս Քրիստոսը ասում է, նախորոք եմ ցեզ ասում, որ ցեզ սրտերի մեջ դուք խաղություն ունենաք, որ աշխարի մեջ նեղություն պետք ունենաք, բայց վստահեք, որ ես հաղթել եմ աշխարը, օրդնյալը Տիրոջ անունը, ալելույա։ Եվ այսօր փառք Հիսուս Քրիստոսին, որ այսօր ասված մեզ նեղությունների մեջ, այս դժվարությունների մեջ սերելներ տալիս է մեզ հաղթություն։ Եվ ուզում եմ մանդրամասեմ սիրելներ, որ Հիսուս Քրիստոսը մեզ ասում է, Հակոբոս 1:2 խոսքը, ասում է, ուրախացեք եղբայրներ, տարբեր նեղություններ, գամբորձություններ, որ գալիս է ձեր կյանքից, ուրախացեք սիրելներ։ Այս համարը շատ դժվար է, այս համարը բոլորը չեն կարան հասկանան, այս համարը հասկանում է այդ անձնավորությունը, որ Տիրոջ ճանապարհը հասկացել է, սիրելներ։ Այս ճանապարհը մենակ հասկանում են Տիրոջ զավակները, անհնար է, որ մարդ ուրախության, դժվարության մեջ գարա ուրախության ձեռք բերի, անհնար է սիրելներ։ Բայց ոմանք, որ Տիրոջ ճանապարհը հասկացել են նեղության մեջ, իրենց ուրախանում են, ինչի համար, որովհետև ամեն նեղությունների մեջ Աստված բարի է անում իր զավակների համար։ Եվ եսի ես իմ կյանքումս դեսել եմ սիրելներ, եւ ուրախացել եմ սիրելներ, այսօր համար պարտ Հիսուս Քրիստոսին։ Առաջի Պետրոս 3:14 բարձ ասում է մեզ համար, որ մենք երանի մեզ, եթե մենք արդարության ճանապարհի վրա մենք չարչարվինք, երանի մեզ բոլորիս, թող Աստված օրհնի մեզ, եւ Աստված մեզ զորացնի սիրելներ։ Ուրեմն հավատացյալի ճանապարհը նեղ եւ նեղոտ ճանապարհ է, ուրիշ ճանապարհ չկա հոգևոր աճման համար, սիրելներ։ Եվ այդ ճանապարհի մեջ Աստված մեզ սովորացնում է, երեք խոսում եմ գնոջ հետ, ասում եմ, ինչ որ մենք տեսնանք, այսօր սովորել ենք մենք, Աստված ուզում է մեզ սովորացնի ամեն նեղությունների, ամեն չարչարանքների մեջ, սիրելներ։ Այսօր համար թող Աստված օրհնի, բայց չարչարանքը իհարկա պատմության կեսն է, եւ մուս կեսը, սիրելներ, գա հետևանքը, բսակ, երանություն, ուրախություն եւ փառք, օրդնյալ Տիրոջ անունը։
Այսօր համար Էդիա ուրախությունը որ այսօր լեցնում է մեզ որ այդ նեղությանից հետո սիրելներ երանություն գա փառք գա ուրախություն գա սիրելներ օրտնյալա դիրոջ անունը սիրելներ եւ շատ ժամանակ նեղությունները դիրոջ գոմից դրված է դրված է ես հայրենով հրադ եղբոր ասեցի հրադ եղբայր ո՞նց է կրված Araperenov kırvaza vur asvaz mes şinorets. Bu mu miyak garta kihpane? Filipoci mek san in yerort. Hayrenov kırvaza mes tırbav. Araperenov asuma mes şinorets. Nun mitkna. Aynal astatme vasınzi zezi şnur ve çav Kristosin hamar. Voşte miyayn anor havatal, apa anor hamar çarçarvi al. Uren hayrenov steh şnurets. Rad yekpor ki ki meş dervat. Uren me meş şnurets sirener. Kristosi hamar. Çe minak vor menk havatank. Ayl ir anban hamar çarçarvi. Edi şnurets mez. Ezi şnor ka çarçaranı dinoç gomits mes poloris hamar sirene. U yete esi atso surpo ki pati mez hamar. Vor dinoç gomits ha mez. Menk şat gubahanang. Ort nyar dinoç anune sirene. Asor hamar bogoz arak yale. Batsadrum anegutyunneri meç. Çarçarankneri meç ir yankı. Yev et polori meç na inke urakhanuma yeghpaner. İnke urakhanuma sirener. Asor hamar asuma yes urakhanum em negutyunneri mej. Urakhanum em charcharankneri mej. Romiyatsi 5-i 1 yev michev 3 khoske 3 khoske. Asuma yes urakhanum em tsntsum em negutyunneri mej sirener. Iskagan havadatsyale vomank vor haskatsel en diroj janabara. Urakhanum en yev tsntsum en. Եվ Պողոս Արաքյալը Սուրբ Օգով 2 Կորինթացի 4-ի 17-րդ խոսքը սիրելիներ շատ հետաքրքիր խոսք ասում ընձի գներեք մի հատ էսիալ գարտակ եղբայրներ ջան շատ օրտնյալ խոսք ասում սիրելիներ 2 Կորինթացի 4-ի 17-ը Վասնզի մեր վարքենական թեթև նեղությունը ավելի ու ավելի հավիտենական փառքի գերազանցությունը պիտի ներգործե ամեն փառք Հիսուս Քրիստոսին սիրելիներ Թող Աստված օրտնի մեզ բոլորիս Այս ժամանակավոր նեղությունը այդ փառքը որ մեզ սպասումա ոչ մի բան այդ դիմացը սիրելիներ Այսօր համար Մովսեսը խորը հասկացել էր տեհին ուխտի մեջ ներեդի սիրելիներ բայց խորը հասկացել էր որ տողեց աշխարհի զվարճությունը սիրելիներ եւ գնաց Աստծո ժողովրդի հետ ինչ անի չարչարվի նեղություն քաշի Այսօր համար սիրելիներ եթե այսօր մենք ուզում ենք Ուրախանանք այս աշխարհով եւ դիրոջ ճանապարհը քայլենք անհնար է դի այդ սպաներ չի լինում սիրելիներ Աստծո ժողովուրդը անցնում են այդ ճանապարհով սիրելիներ մենք եթե այսօր չափում ենք Աստծո հավիտանական յանքը այս փոքր չարչարանքների դիմացը ոչ մի բանա սիրելիներ Թող Աստված օրհնի մեզ գիտեք իմ դադիկը մի բան պատմեց ինձ ջարդի ժամանակը Դադիկս ասում է որ թուրքերը մտան ասում է ես ու կուբաբիկը փոքր էինք ասում է մենք գնացինք մի հատ դեղ բահվանք տոնիր եք ասում չէ տոների մեջ բահվել ենք եւ ասում է հասկանում ես տոներից ցենց մենք ցագից մենք նայում ենք եւ ասում է թուրքերը բռնեցին իմ մայրը եւ ասում են իրեն ուրացիր Հիսուսին եւ մենք քեզի գենտանի գտողենք Եվ ասում է իմ մամաս ասում է երբեք չէ ասում է մամայիս մազը այսքան երկար էր ասում է այդ իր մազի բոչից բռնեցին եւ ձիի հետեւը քաշեցին այդ քարերով ասում է մեր աչքերով տեսնում ենք մամայիս այրունը ո՞նց էր հասկամես տապում կետին եւ տեսնում ենք մամայիս մահը մեր աչքի դիմացը եւ վերջի խոսքը ասում էր որ Հիսուսն է յանքը Ու դենցալ մերավ սիրելներ Այսօր համար սիրելներ Փառք Հիսուս Քրիստոսին այս չարչարանքները տրված ա մեզ Շնորել ա մեզ սիրելներ Թող Աստված օրհնի մեզ եւ Աստված մեզ զորացնի
որ մենք ապրենք այդ կյանքով, երբ որ գալիս է նեղություն, երբ որ գալիս է չարչարանքներ մեր կյանքների մեջ, իմ խնդրանքը, սիրելի քուրիկ եղբայր, մի տրտընջիր, Սուրբ Գիրքը ասում է ուրախացիր, ուրախացիր սիրելիներ, որովհետև քեզ սպասում է սիրելիներ ավելի պարգ, ուրախացիր, որ էդի քու հոգևոր աճման համար է, ուրախացիր էդի սիրելիներ, թող Աստված օրհնի մեզ բոլորիս, եւ Աստված մեզ զորացնի սիրելիներ։ Գիտեք սիրելիներ, երբ որ Աստված ընտրեց իր առաքյալը, Բողոս առաքյալը, որ ժամանակին սավուղ էր, շատ հետաքրքիր խոսք ասեց իրեն, Անանիա քահանան, գործ առաքելոց 9:16 գարա գարտակտուք սիրելիներ, ասում է իրեն ցույց կտամ, իմ անվան համար, ինչքան պետք է չարչարվի ինքը, այո, քրիստոնյան ճանապարհ էսի է, Աստված նախօրոք մեզ բոլորիս, դե ծառայողներ լինինք, Աստծո զավակներ լինինք, սիրելիներ, էսի է մեզ ճանապարհը, նախօրոք ասեց, ես իրեն ցույց կտամ, սիրելիներ, թող Աստված օրհնի մեզ, եւ Աստված մեզ զորացնի, սիրելիներ, ես չեմ ուզեր շատ երկարացնեմ, որովհետեւ եղբայրներն էլ պետք է խոսան, սիրելիներ, այսօր համար երբ որ Աստված ներկայացնում է Հիսուս Քրիստոսի մասին Եսայի մարգարության, ներկայացնում է մարդուն տարաբանք, դժվարության, նեղության, սիրելիներ, մարդուն, ու մարդը իր կյանքը էսի է այս աշխարհի վրա, բայց պարգ Հիսուս Քրիստոսի, սիրելիներ, որ Աստված իր զավակներին տալիս է հաղթություն, ու այդ նեղությունները, որ ապրում ենք, Տիրոջ պարգի համար լինի, այդ նեղությունների մեջ դերը Տիրոջ ցերկը երևա, սիրելիներ, ես ուզում եմ մի փոքր, ասենք, օրինակ կամ պատմություն բերեմ, և ես ավարտեմ իմ խոսքը, հա, այս ուրիշը դարձավ, Այդ ենք ալ գասեմ, սիրելիներ, ուրեմն երկու անձնավորություն նոր ամուսնանում են, և իրենց դուն են շինում, և ուզում են տան համար ապրանքներ, և հարսը շատ սիրում է, ասենք, կավի, ասենք, վազերը, վազ, ձախկաման ասում եք, սիրելիներ, և մի օր տեսնում է մի հատ, ասենք, կավի ձախկաման շատ սիրուն, և կանչում է իր ամուսինին, ասում է, ամուսին, արի, իմ կյանքում աշխարի մեջ, դենց ես, ձախկաման չեմ տեսել, արի նայ, ինչքան սիրում է այս կավը, և կանչում է իր ամուսինին, նայում է, ասում է, շատ հետաքրքիր է, այս մարդը ով է, որ այս կավի ձախկամանը նա ինքը սարքել է, և իհարկե պատմությունը սենց ասում, ձախկամանը նայում է, և լուրը գայնում, և վերջին ձախկամանը սկսում է խոսալ, և ասում է, գիտես, եթե մի ժամանակից առաջ դու ինձ ցերկ տայիր, ես հողից էի, քու ցերկդ կգեղդովիր, և գերտայիր, քու ցերկդ կլվայիր, որովհետև ես հողից էի, բայց ասում է, իմ դերը ինձ վեգալեց այդ հողը, և իմ վրա չուր տրավ, և սկսավ ինձ ինչ անիմ է, շողում է, շողում է, ասում եք հայերենով, շաղել, շաղել, սիրելիներ, և ասում է, վերջին ինձ տրավ մի քորձիկի վրա, և երբ որ տրավ այդ քորձիկի վրա, աշխարհը ասում է, սկսավ բտտում է իմ վրա, որտեվ այդ գործիկը ֆռում էր, սիրելիներ, ու ասում եմ, «Էսի ինչ ես անում ինձանից»։ Արդեն աշխարհը ֆռում է, և այսօր շատ ավադացյալներ իրենց դեղերը չեն բռնում, ինչպես որ աշխարհը ֆռում է իրենց վրա, բայց իրենց չգիտեն, որ Աստված գործ է տանում իրենց կյանքին, նույնպես ես կավը, սիրելիներ, և ասում է, դերը նայում էր, և դենց ձիձաղում էր, և ասում է, «Սպասի, և վերջեն ես քեզ կասեմ»։ Ասում է, որ այդ գործիկից պրզավ, ասում է, ինձ դարավ և տրավ շատ բարձր աստիճան գրագի մեջ, և ասում եմ, ինչ ես անում, դու ինձ սպանում ես, շուտ դուրս հանի, էլ չեմ դիմանում, և ասում է, ներսից ինձ նայում է, և ասում է, դենց քաղցր ծիծաղում, և չէ որ ծիծաղում, այլ խնդում էր, ասենք, և ասում էր, սպասի, ես վերջ ենք քեզ գասեմ,
Եվ ասում է, երբ որ ինձ հանեց, ինձ դրավ մի դեր, սկսա շունչ առնել, հովանալ, եւ տեսում եմ վերջին սկսում է նկարել ին վրա։ Եվ ասում է, հերիքա բավականա, այս ներգի հոդը շատ ծանր ինձ համար, ես չեմ թիմանում, այս հոդը խեղդում է ինձ։ Եվ նորեն ասում է, նայում է եւ ասում է, համբերի վերջին ես քեզ գասեմ։ Ասում է, նորեն ինձ տնում է գրագի մեջ, որ այդ ներգը չորանա, լավ։ Ասում է, «Սի ինչ ես անում, հերիքա ինձ հալածես, սիրելներ»։ Եվ երբ որ ասում է, երբ որ արդեն բրզավ իր գործը ինձ դուրս հանեց, սիրելներ, ասում է, «Այսօր ով գալիս է իմ գողքից անցնում է»։ Ասում է, «Ինչքան սիր ունես դու»։ Գուլման ասենց ստեղծություն չեմ դեսել։ Այսօր համար ես այսօր այս պարկի մեջն եմ։ Այսօր համար սիրելներ, Ռոմեացի մեջ բարձ գրված է սիրելներ, երբ որ մենք չարչարվում ենք Քրիստոսի համար, մենք այդ պարկը կճաշակենք իր հետը, մենք այդ ժամանակ կփայլենք, ինչպես որ Աստծո սուրբեր է սիրելներ, այսօր համար Աստված տանում է մեզ բոլորիս այս նեղ ճանապարհներից սիրելներ։ Եվ իհարկե սիրելներ, այս կավի սարքելը շատ հետաքրքիր պատմություն է։ Ես երբ որ գարթում էի, այսքան ուրախանում էի, ասում է, «Դեր, ների այդ ժամանակները, որ ես չեմ հասկացել եւ տրտանջացել եմ իմ կյանքի մեջ, ների Դեր ասված, ահա ես թույլ եմ տալիս, թող քո սուրբ ծերքերդ գործի իմ կյանքի մեջ, սիրելներ, իմ կյանքի հոգեոր կյանքի մեջ, եւ աճի իմ ինչպես որ քո աչքերիդ հաճելի է»։ Օրդնյալա Քրիստոսի անունը, սիրելներ, այսօր համար Պարք Հիսուս Քրիստոսին, քուրիկ եղբայր, Աստված օրդնից ես, էսի է մեր ճանապարհը, նեղ և նեղոտ ճանապարհը, հալածան կա, դժվարություններ կա, բայց վստահեք և հավատացեք, որ այս նեղությունների մեջ Աստված քեզ պատրաստում է, քեզ սիրունացնում է, սիրելներ, դա թույլ է տալիս նեղություններ, գիտեք կավը երբ որ սարկում են, այդ կավ սարկողը շատ հետաքրքիր է, գիտեք հիմա գործիքները մի քիչ տարբեր են, բայց հին ժամանակներին շատ հետաքրքիր սիրելներ, երբ որ հողը բերում էին եւ ջրով հասկանում ես սկսում են հասկանում ես վերջին տրորում են, որ մի հարց տվին մի հատ կավ սարկողին, ասում է, «Ինչի համար ես դու ցերկով»։ Հիմա ամեն բան գործի կա, բայց այս ժամանակ ցերկով էր։ Ասում է, «Ինչի համար դու ցերկով ասենց տրորում ես»։ Ասում է, «Նայցեք գաղտնիքը քեզ գասեմ»։ Ասես, «Միչև ես ցերկով ես իրեն չշաղեմ, ես չեմ կարա անիվի վրա իրեն տնեմ այդ գործիքի վրա»։ Ասում եմ, «Բայց ինչի»։ Ասում է, «Ես երբ որ գիտեք այս մադերը, տեսնում եք ստեղի մադերը, շատ զգայում են այսօք, շատ շատ»։ Այսօր համար մեր Վիկտոր եղբայրը մի օր կարոզեց այդ մասին, ասում է, «Աստված մեզ եղունք տվել է, որ բահի մեզի հասկանում ես, էսի շատ զգանում է»։ Ասում է, «Ես երբ որ շաղում եմ, հասկանում եք այդ խմորը, այդ ցեղը»։ Սիրելներ, ասում է, «Եթե փոքր քարեր կա մեջը, ես դուրս եմ հանում»։ Ասում է, «Իմ մատը կբնում է այդ փոքր քարերին և ես հանում եմ»։ Եթե այդ փոքր քարը մնաց այդ խմորի կամ այդ ցեղի մեջ, անպայման էլի չղելու է գործելու ժամանակ։ Եվ այսօր նույնպես ասված, սիրելներ, հասկանում ես, երբ որ ինքը իր սուրբ ցերքը մեզի հասկանում է, սկսում հասկանում է շաղել, սիրելներ, այդ փոքր մեղքերը, որ կան, ծածուկ մնացել են, ուզում է, սիրելներ, հանի մեր մեջից, որ մենք մաքուր անոտներ լինիք իրեն համար, որ Աստված մեզի ստեղզի այդ քավը, ինչպես որ իր աչքերի աճելի է, սիրելներ։ Եվ երբ որ գալիս է տնում անիվի վրա, սիրելներ, շատ հետաքրքիր է, այդ քավ սարկողը գա հալածանք դրսից, գա հալածանք ներսից։ Հիմա երբ որ ուզում է դրսից, սիրելներ, իրեն բոյդա, սկսում է սխմել իրեն դրսից։ Երբ որ սխմում է, տեսնում ես, հասկանում ես, իրեն աճ է տալիս։ Եվ գա ներսից սխմում է, երբ որ ձերքը տնում է, սիրում է ներսից, ներսից է սխմում և ներսից։ Հալածանքներ կա դուրսից և հալածանքներ կա ներսից, և այս բոլորը Աստված թույլ է տալիս մեր կյանքից, որ մեզ հոգևորապես աճեցնի։ Այսօր համար, սիրելներ,
Ուրախացեք, երբ որ Աստված ցույց է տալիս նեղություններ ձեր կյանքի մեջ։ Ուրախացեք, եւ այդ նեղությունների մեջ Աստված երբեք չի տողում երբեք, սիրելիներ։ Բոլոր նեղությունների մեջ Աստված մեր գողն է, մեզ մխիտարում է, երբեք չի տողում իր զավակին։ Երբեք, երբեք, եղավ 20 տարի հավատքի մեջ, մի օր Աստված չի տողել ինձ նեղության մեջ։ Ամեն նեղությունների մեջ ինձ հասել է, ինձ մխիտարել է, եւ միշտ ասում եմ Տեր, այս նեղությունների եթե դու իմ գողքը չլնես, ես հաստատ չգայի Տեր, հաստատ չգայի։ Եվ Սամոսում էլ դենց համար գա, սիրելիներ, եթե դու մեր հետ չլնեիր, մենք գործված կլնեինք։ Այսօր համասիրել թող Աստված օրհնի, թող Աստված քեզ մխիտարի, իմ սիրելի քուրիկ, եղբայր, նեղությունների մեջ ուրախացեք, որ Աստված քեզ մշակում է, Աստված քեզ հոգևոր աճեցնում է, սիրելիներ, որ դու լինես սկական զավակ իրեն համար, օգտակար բարի գործերի համար, օրհնյալը Տիրոջ անունը։ Այսօր համար ես ուզում եմ մի հատ աղոթք անենք, եւ Աստված քեզ մխիտարի։ Ես մի հատ վկայություն դամ հրատ եղբայրը խնդրել է, իհարկե թե մայիս դուրս է, բայց գուդամ այդ վկայությունը Աստծո փառքի համար, սիրելիներ։ Մենք այդ վկայությունը երկու օր առաջ տվել ենք եղբայրների հետ, դենց գնացել ենք մի հատ տեղ, հրավիրել են եղբայրները, եւ այնտեղ վկայել եմ, եւ ուզում եմ, որ այսօր, սիրելիներ, ապրում ենք շատ չար աշխարհի մեջ, մենք այսօր անօրենը կորձում է, եւ այսօր անօրենը միշտ պատրաստ է, որ ինքը քուր եւ եղբայրների մեջ ճշնամտություն։ Ես ընդանից մեծ երկու տարեկան, իմ մարմնավոր քուրիկն է, եւ ես երբ որս եկա ստեղ Հոլանդիա, իրենց մնացին Սուրիա, եւ վերջին իրենց հետ եկան, իմ քուրիկս եկա Հոլանդ, եւ ինքը 10 օր մնաց մեր տուն, եւ այդ 10 օրի ընթացքի մեջ, սիրելիներ, իմ գինը մի օր կուխնիայում իմ հետ զրուցում է, ասում է Ռիմոն եղբայր, ասում է մի 50 եվրո, որտեղ կարող է իրեն կլինի, էլի, ասենք գինը կարող է կանանց հետ կապնված իրեն պետ լինի խանութում կեզանից ամաչի։ Իմ քուրիկը մեզ լսում է, ես ասեցի չէ, իրեն մի դար, քուրիկս լսեց էսի եւ պահավ եւ գնաց, շարունակության խոսքը չլսեց, ասեցի չէ, ինքը հոլանդերեն չգիտի, խանութներից դեյակ չի, գնա իր հետ, ինչ իրեն պետք է դու իրեն առ, եւ քուրիկս էսի չլսեց վերջին նախադասությունը։ Եվ երթում եմ մի երկու երեք տարի, սիրելիներ, իմ քուրիկի վարմունքը տեսնում եմ բողված է իմ հանդեպ, ես չգիտեմ ինչ է կատարվում, եւ իմ մի օր իմ մորս ասում եմ, մայր, ձեր բարդքերը տվել եք, որտեւ երբ որ եկան իրենց բարդք արեցին եւ եկան, ասես մի քիչ մնացել, ասում եթե մեծ քուրիկը տան մեզի դար գումարը, մենք հիմա արդեն պրզել էինք, չի հասկացա, բայց ինչի մեծ քուրիկը չի դար, ելա գանչեցի, ասի մի հատ կկաս քուրիկս, ինչի դու գումար չես դար մամային, ասեց ինձի, որ քու նմանների կարիք չունենամ, ինքս երբեք իմ հետ չի խոսացել սենց, ասի չի հասկացա քուրիկ, ո՞նց, ասեց այո, ու գինդ քեզանից լավա, իմ գինս է նստած լսում էր մեզ, ասի ինչի քուրիկ, ինչ եղել, ասում է հիշում ես 3 տարի առաջ ձեր տունը մնացել եմ, գինդ քեզի ասում է 50 եվրո դուր, դու ասում ես չէ, չեմ դար, դե իրոքալ հասկանում ես ես գարիք չունեի, ասի քուրիկ, չէ, գինիկս ասեց, չէ, Օֆելիա, ասեն չի, ասում է ինքը ասեց, ինքը ու չգիտի, հասկանում եք, դար իրեն խանութ, ինչ որ ուզում առ, ասում է դու էլ պաշտպանում ես քո ամուսինիդ և ծածում ես իր տգարությունը, ասի ես ոչ մի բառ, ասի քուրիկ, բայց հավատա ինձ, որ ես սենց բան չեմ ասել, որ չի, ասի դար իրեն խանութ, ինչ պետք է առ, տեսա որ ինքը վնասված է, աղոթք արեցի, եւ եկավ 6 ամիս հետո, իմ հայրս ննջել է Քրիստոսով, մեզ կանչեց, ասես արեք երեխեքս, ես մեծ քուրիկս ամուսնացած չէր Տեր, երկուք ամուսնացած են, մի հատ մեծ ամուսնացած չէր, ես աղբերս էինք եւ մեծ քուրիկս, ասես դրես, դու գիտեք ես դուն ունիմ Սուրիայում, ես ուզում եմ հիմա բաժանեմ ձեզ, Տեր կենդանի է, ասես այս մասը Ռիմոն քեզ, այս մասը քու աղբորդ, այս մասը քու քուրիկից, ասի բաբ, ես ամուսնացած եմ, երեխայի դեր եմ, Փառք Հիսուսի դուրսը չեմ, դուն ունիմ,
Քուրիգես հələ ամուսնացած չի։ Ես իմ բաժինը դալիս եմ իմ քուրիգես։ Ես չեմ գարապացադրեմ իհարկե այդ ժամանակը քուրիգես երեսը նայում էի։ Ես գիտեմ այդ խոսքը ով տրավ իմ ներսում, հավատում եմ դերներ։ Բայց մի հատ խոս չեր կարար խոսար։ Եվ դեսնում էի իր արցունքները ոնց էր գալիս։ Ու ես ներսում ասեցի սատանա բարդվար։ Ու միչև այսօր չեմ ասել քուրիգ դեսար 50 եվրոյի հարցը չի։ Բայց դեսա իմ քուրիգի բժշկությունը, որ ինքը բժշկվավ, եւ դեսավ իրոք իր եղբայրը, այդ 50-ի հարցը չի։ Ասեց չէ եղբայր, խնդրում եմ դու երեխայի դեր ես, ես բաժինը չում ուզեմ, քո երեխայի բաժինն ա։ Ասի չէ քուրիգ, ես իմ բաժինը քեզ եմ դալիս։ Եվ քնած օրերը քուրիգս ամուսնացավ։ Ընձի գանչեց, ասեց Ռիմոն, մի բան ասեմ, ու չես, ասենք ճիշտ հասկացիր, ասի ասա, ասեց ուզում եմ քո բաժինը թե տասնեմ քեզ, ամուսնացած եմ, հասկանում ես, ասի քուրիգ, ես քեզ սրտանց տվել եմ, ասում է իմ քո բաժինը դալիս եմ, և իմ բաժինը դալիս եմ քո երեխայի Հովսեփին։ Օրտնյալա դիրոջ անունը, բարիով եղբայրը կարող զարես, բարիով չարի հաղթեք, սիրելներ, և մուս վկայությունը։ Թողասված օրտնի, և նոր են մենք եղբայրներով, նոր են խոսում ենք, այդ օրը մի կարճ դենց խոսք եղավ հոգու առաջնորդության։ Այսօր կարող ենք Սուրբ Հոգով մկրտված ենք, բայց Սուրբ Հոգով չենք առաջնորդվում։ Այսօր համար Սուրբ Գիրքը ասում է, սիրելիներ, Աստծո զավակները ոմանք են, որ Աստծո Հոգով են։ Շատ ժամանակ այսօր մեր աչքի տեսանկյունով տեսում ենք, մեր միտքի գաղափարով հասկանում ենք, սիրելիներ, բայց դիրոջ ճանապարհները լրիվ ուրիշ է։ Եսայի մարգարության բարձ ասում է, Աստված իր աչքի երևույթով և իր ականջի լսելով չի տատում, և մենք շատ ժամանակ դենց ենք անում։ Եվ եղել եմ ծառայության Ֆրանսիայում, սիրելիներ, և կարոզի ժամանակ Աստված իմ հայացքը ուղեց մի հատ քուրիգի վրա, և Աստված ինձ ասեց իրեն գոգնես։ Եվ պաշտամունքի հետո առանձին գանչեցի քուրիգին, ասի քուրիգ, այս ծրայրը Աստծու կողմից է քեզ համար, ասի ես չեմ տվել, Աստված քեզ տվել է, ասի քեզ համար։ Եվ երբ որ պրզա դուրս ելա, մի եղբայր ինձի տեսավ, ասեց Ռիմոն, ինչ խոսում էր այդ քուրիգի հետ, ասի զրուցում էինք, ասում է խու իրեն գումար չտվել ես, ասի ինչ գործ ունես, հիմա տվել եմ, չտվել եմ, այ եղբայր ջան, հասկանում ես, վերջն, զրուցել ենք իրար հետ, չէ մենակ ասա, ասի եղբայր ջան, թող էլի, ասի չէ մենակ ուզում եմ քեզ ասեմ, որ այս քուրիգը ով է, սի ով է, ասում այս քուրիգը, ես դեսում ես մեր Պուատի Ֆրանսիայի տարածքը, ինքը ամենամեծ կողն է, չի կա մի հատ խանութ, ինքը չտալաները, քանի անգամ բոլիսները իրեն բռնել են, որ էսի չասեց, ես արդեն ասում եմ ոնց, արդեն շպոտվել եմ դիրոց ցայնը լսելու, ու եկել եմ խառնաշպոտության, ասի ես ինչ կգադարվեր իմ հետ ես, և իմ գնոջս հասկանում ես մեկ իհարկե իրար հետ էինք, ասում եմ ես ինչ կգադարվում։ Եվ մի շաբաթ անցավ, ինձի զանգում է այդ անձնավորությունը, որ ասեց, գիտես ես ով է, ասում է Ռիմոն եկել է մեր տուն, ու ասենք վկայում է, ասում է մտնում եմ խանութը, ուզում եմ թալանեմ, մի հատ կողանամ, ասում է մի անգամով Աստված այդ մարդու դեպքը բերում է իմ դիմացը, ասում է ծրայրը ցերքը, ասում է արու չկողանաս, ես քեզ համար հոգատար կլինեմ։ Ու այդ այդ օրվանից այդ աղջիկը միչև այսօր չի կողացել։ Այսօր համար սիրելիներ, Աստված ուզում է սենց մարդիկ հոգու առաջնորդող մեր աչքի տեսալով չտեսնանք։ Սիրելիներ, Աստծո հոգով առաջնորդվինք, լսենք դիրոց ցայնը, ու ասենք ահա դեր, օգտագործի ինչպես որ դու ուզում ես։ Սիրելիներ, եթե աչքի երևույթով դու այսօր տեսնաս, դու հաստատ հոգով չես կարա սաբրես, չես կարա առաջնորդվես։ Այս աչքը շատ ժամանակ խապում է մեզ, սիրելիներ, Աստծո տեսանկյունը լրիվ ուրիշ է, մարդունը լրիվ ուրիշ է։ Այսօր համար Աստված օրհնի ձեզ բոլորին և զորացնի, սիրելիներ։ Ամեն, աղոթք անենք հրաձիգ։